Հիսուսն ասում էր. «Զգույշ եղէք, թէ ինչ էք լսում»։ Եւ Պողոս առաքյալը, եթէ ուշադիր եղաք, շարունակության մէջ ասում է. «Այն ինչ որ սովորեցիք, ընդունեցիք եւ լսեցիք»։ Գիտես, դու կարաս ճիշտ բաներ մտածես, երբ որ ճիշտ բաներ լսում ես։ Դու մտածում ես այն, ինչ որ լսում ես։ Դու մտածում ես այն, ինչ որ քո միտքը թողնում ես ընկնի։ Հասկանում ես։ Երբ որ դու սխալ բաներ ես թողնում քո միտքը ընկնի, երբ որ քո միտքը բացում ես սխալ բաների, սխալ արժեքների, սխալ գաղափարների, սխալ մտքերի, դու չես կարա մտածես արդար բաներ, սուրբ բաներ, գեղեցիկ բաներ, չգիտեմ, բարի բաներ։ Այն ինչ որ ընկնում է քո ներսը, ինքը սկսում է պրոցեսի մեջ մտնել քո ներսում։ Այն սերմը, որ ընկնում է հողի մեջ, ինքը սկսում է արդեն